Nach Khan Newtonian-ansneli qe khntren bazhanortagrivel mer alikkin Turkhem gyughe hrdevel yerkirket.am-a grume Էլեկտրականության թุลմիացման պատճառով արվել է Թուրքիայի Հանրապետության Քաստամոն ու Նահանգի Թեփերհաման գյուղը։ Այս մասին հայտնում է Թուրքական Իհալերատական Գործակալությունը։ Նախնական տվյալներով արվել է ավելի քան 10 տուն եւ մեկ مسجد։ Գրակն առաջացել է տներից մեկում էլեկտրականության թุลմիացման պատճառով եւ արագ տարածվել է ամբողջ գյուղով մեկ։ Դեռևս չի հասում զոհերի եւ վիրավորների մասին։ Գրակը հաջողվել է ճեզոքացնել նոյեմբերի 7-ի առավոտյան, թุล չտալով տարածումը դեպի Անտար։ Ադրբեջանն ունի 7510 անզնակազմի կորուստ Armenpress.am-ը գրում է Արցախի դեմ սանձազերծած լայնածավալ ագրեսիա եւ ռազմական գործողությունների արդյունքում նոեմբերի 7-ի դրությամբ Ադրբեջանն ունի կենթանի ուжи 7510 կորուստ։ Արմենպրեսի հաղորդմամբ հայկական միասնական տեղեկատվական հարտակը հրաپارակել է ադրբեջանական կորուստների նոր տվյալներ, որոնց համաձայն հակառակորդը կորցրել է ընդհանուր առմամբ 262 ԱԹՍ, 16 ուղաթիռ, 25 ինքնաթիռ 749 զրահատեխնիկա, 6 տոս։ Մեկ օրվա տվյալներով խոցվել է հակառակ որտի 5ATS 13Zին տեխնիկա ունի մարկային ուժի 105 կորուստ Իրանը Թավքիրիա Հաբեկիշների ներկայությունը չի հանդուրժելու IIHSU armenpress.am-ը գրում է Իրանի զինված ուժերի մամուլի քարտուղար Աբոլ Ֆազալ Շեքարջին հայտարարել է, որ իրենք ներնոյի Ղարաբաղում հակամարտող երկու կողմերին էl հարգում են։ Ինչպես փոխանցում է Armenpress-ը վկայակոչելով Kabar online-ը, Շեքարջին նշել է, թե քանի որ Իրանը Հայաստանի եւ Ադրբեջանի հետ ընդհանուր սահման ունի, իսլամական հարաբերության համար ի սահմանների եւ սահմանամեր շրջանների քաղաքացիներին անվտանգությունն առաջնահերթություն է։ Երկու երկրները պետք է շատ զգույշ լինեն, քանի որ Իրանի նկատմամբ ամենափոկր ոտնձգությունն էl վճռ Ցանկացած տեսակի սปառնալիքին դիմակայելու համար մենք շատ լավ պատրաստվածություն ունենք։ Լեռնային Ղարաբաղում հակամարտող կողմերից մեր պահանջն այն է, որ Թավքիրի Ահաբեգիշների համար տեղ չբացեն տարածաշրջանում։ Նա ընդգծել է, որ Թավքիրի Ահաբեգիշների ներկայությունը Իրանի համար անհանդուրժելի է, եւ իսլամական հանրապետությունը որևէ պատերվակով նրանց ներկայությունը չի հանդուրժելու։ Պյուս կարևոր հանգամանքը սիոնիստական ռեժիմի լրտեսական բազաների արկայությունն է։ Մենք որևէ դեպքում ցույց ենք տա, որ մեր ցահմանների մոտ ու հակամարտության գ Այդ երկու հարցը մեզ համար շատ սկզբունքային է։ Հակամարտող երկրներն այդ խնդիրը պետք է լրջորեն ուշադրություն դարձնեն։ Հակառակ դեպքում դրա հետևանքների պատասխանատվությունը կգրելու այն երկիրը, որը Թաքֆիրների եւ Սիոնիստական մարզկանների ներկայության համար տեղեբացում եւ իսլամական հանրապետությունը վճռականորեն դիմակայելու է աչարոգորձ երևույթներին շեշտել է Իրանի զուխոսնակը։